հայ-ռուսական համալսարանում այսօր մեկնարկատվեց դասախոսությունների եւ հանդիպումների շարքի առաջին հանդիպումը կրում էր Հայաստանի եւ Արցախի տնտեսական մոդելների նմանությունները եւ տարբերությունները տնտեսական ինտեգրացման առաջնահերթություն խորագիրը։ Իսկ առաջին հյուրը լինելու պատիվը տրվել էր Արցախի հանրապետության նախկին վարչապետ Արայիկ Հարությունյանին։ Նա ելույթ ունեցավ այնուհետեւ պատասխանեց նաեւ ներկաներից մի քանիսի հարցերին։ Մեր հիմնական նպատակը տնտեսական աճ ապահովելն է եւ կա 3 կարեւոր պայման, որը պարտավորեցնում է մեզ ապահովել տնտեսական աճի բարձր տեմպեր։ Առաջին հերթին, եթե չկա տնտեսական աճ, բարձր տեմպեր, ապա ունի ժողովրդական խնդիր։ Դա շատ կարևոր է։ Երկրորդը, եթե չկա տնտեսական աճ, նաև չկա սոցիալական բավարար իրավիճակ, որը իհարկե էլի անուղղակի ազդում է ժողովրդական վիճակի վրա, բայց արդեն երկրում չի կարող լինել համերաշխություն, չի կարող լինել նորմալ իրավիճակ։ Իսկ երրորդը, որը կոնկրետ վերաբերում է Հայաստանին, եթե չունենանք տնտեսական աճի բարձր տեմպեր, ապա մենք խնդիր ենք ունենալու քաղաքական, աշխարհաքաղաքական եւ տարածաշրջանային խնդիրների հետ կապված։ 2006 թվականին, այն ժամանակ լինելով երիտասարդ քաղաքական գործիչ, մեր կուսակցության կողմից դեռ վարչապետ չէի, հրավիրել էինք խորհրդակցություն նավթային գործոնի դերը Ղարաբաղյան խնդրում։ Ինչ կապ ունի նավթային գործոնը եւ Ղարաբաղյան խնդիրը։ Սպասվում էր, արդեն ավարտվում էր Բաքու-Թիֆլիս-Ջեյխան նավթատարը, որով Ադրբեջանի համար բացում էր նոր հեռանկարներ տնտեսական աճի բարձր տեմպեր ունենալու առումով։ Եվ այդ օրը ես ունեմ մի հայտարարություն, որ եթե մենք ուզում ենք հաջողություն ունենալ Ղարաբաղյան խնդրում ընդհանուր առմամբ, մենք պարտավոր ենք ապահովել տնտեսական աճի բարձր տեմպեր, որպեսզի դիմակայենք։ Արցախի բյուջեն ավելի մեծ շնչաշու, ավելի բարձր քան նաև Վրաստանը։ Այսինքն այդ տնտեսական ցուցանիշների ուղղակի արտացոլումը կամ արդյունքը դա բյուջեի ավելացումն է։ Բայց մենք խոսենք ապագայի մասին, ինչ պետք է անել։ Նշվեց, ինչքան հետ ենք աշխարհից, Ռուսաստանից, Եվրոպայից, միջին համաշխարհային հնան մեկ շնչաշով կազմում է ավելի քան $10,000, այն պարագայը, որ մերը $4,500-ից ցածր է, իսկ զարգացած երկրները $60,000-80,000, իսկ այն աճի տեմպերը, որը մենք ունենք, շատ ցածր է։ Դրա համար, եթե մենք ուզում ենք Հայաստանը լինի ոչ միայն տարածաշրջանում, այլ աշխարհում գոնե քարտեզի վրա, մենք պետք է նվազագույնը, իհարկե ես միշտ խոսում եմ ավելի բարձր ցուցանիշների մասին, 8-10%, բայց գոնե 7-ից ավելի բարձր տնտեսական աճ առաջիկա 10-15 տարիների ընթացքում։ Հարցերը բազմազան էին, թե քաղաքական, թե տնտեսական, հարց հնչեց նաև Արցախի կարգավիճակի մասին։ Այլ ելք չկա, չի կարող Ղարաբաղը որպես առանձին սուբյեկտ լինի, ինչպես ենք մենք դա պատկերացնում։ Ղարաբաղը Հայաստան է։ Այսօր քաղաքական իրավիճակը մեզ այս ճանապարհով է տանում, բայց վերջնական նպատակը միացումն է։ Արայիկ Հարությունյանը բավական գոհ էր հանդիպումից եւ լրագրողների հետ զրույցում կիսվեց տպավորություններով։ Ինչպես կամփոփ եք հանդիպումը, ոստի առաջնացնում է ցեզ այդ հիմնարարանում սկսած շարքի։ Ինձ թվում է հետաքրքիր հանդիպում էր, երևի նաև հետաքրքիր տեղեկություններ նյութեր հաղորդեցինք եւ ուսանողությանը եւ իհարկե նաեւ այն պրոֆեսոր դասախոսական անձնակազմին, որոնց ներկայացուցիչներ այստեղ էին։ Կոնկրետ ինձ համար լավ էր եւ հաճելի է այս համալսարանում այս կազմի հետ նման դասախոսություն ունենալ կարդալու։